Մյուս մեխանիզմը մասնավոր բաժնամասնակցային ֆոնդի կամ private equity ֆոնդի գաղափարն է, որը ինչու՞ն հետևյալն է, որ դժվար վիճակում գտնվող կամ վատ ակտիվներով ընկերությունները իրենց պարտավորությունները փոխանցելով ֆոնդին եւ ֆոնդը կատարելով այդ պարտավորությունների մասով վճարումներ առևտրային բանկերին, ձևավորեն ճգնաժամային կառավարիչների ինստիտուտ, դուրս բերեն այս ընկերությունների այդ վիճակից եւ այնուհետեւ նաեւ դուրս կան հրապարակային վաճառեն այս ընկերությունները։ Սա լավագույն մեթոդներից մեկն է, որ կիրառվում է նաեւ աշխարհում։ Մեր համար սկզբունքային նաեւ նշանակություն ունի այնպիսի մեխանիզմի կիրառումը, որը թույլ կտա Հայաստանի արտահանողներին ապահովագրեն դրսում արտարժութային կուրսի փոփոխությունները։ Օրինակ, երբ հայ արտահանողը կամ արտադրողը պետք է Ռուսաստանում իրացնի ապրանք, եւ այդ ապրանքի իրացումից ռուբլու կուրսի տատանման պատճառով ինքը կրի վնասներ, մենք առաջարկում ենք իրարել ցվով գործիքներ, որի էությունը հետեւյալն է, որ կազմակերպությունը այն երկիր, որտեղ արտահանում է, կարողանա այդ բանկից այդ արժույթով ստանա վարկային միջոց, ոչ ավել, քան վերաֆինանսավորման տոկոսադրույքն է, կատարի այնտեղ իրացում ապրանքների եւ կարողանա ստանալ այդ երկրի արժույթով գումարը եւ վճարի իր պարտավորությունը մարելու միջոց նպատակով։ Արդյունքում ինքը արտարժութային ռիսկ չի կրում, նվազեցնում է դա եւ իր շրջանառությունը կկարողանա կարգավորել։ Մյուս ուղղությունը զբոսաշրջային ոլորտն է։ Պետք է արձանագրել, որ մենք այստեղ ունենք իսկապես դրական զարգացումներ եւ այդ դրական զարգացումների ներքո այն ամենայնիվ համարում ենք, որ մենք հսկայական պոտենցիալ ունենք զբոսաշրջության ուղղությամբ եւ կարիք կա իսկապես հիմնարար վերանայելու մոտեցումները եւ կապելու ի վերջո զբոսաշրջության պետական ֆինանսավորումը ըստ էության զբոսաշրջիկների քանակի հետ։ Սա առավել չափելի եւ արդյունավետ գործիք կլինի եւ կխթանի մի կողմից թե պետական մարմնին ու ծրագիր իրականացնող գերատեսչությանը, տվյալ դեպքում Հայաստանի զարգացման հիմնադրամին, մյուս կողմից կխթանի նաեւ զբոսաշրջության ոլորտում որակի, ծառայությունների որակի բարձրացման։ Մեզ համար կարևոր է այստեղ նաև օրենսդրական կարգավորումը, դրա համար մշակվել եւ շրջանառության մեջ է գտնվում զբոսաշրջության մասին նոր օրենքի նախագիծը, որը հիմնարար լուծումներ առաջարկում թե զբոսաշրջային օպերատորների, թե նաև ենթակառուցվածքի մասնակիցներին՝ հյուրանոցներ, հանգստյան տներ, ամբողջ ենթակառուցվածքներ, պետական մարմինների պարտավորություններ այստեղ, բայց ամենակարևոր հարցը այստեղ մեր համար հետևյալն է. Ոչ թե պետությունը պետք է, պետական մարմինը պետք է անընդհատ ինքը մտնի այս հարաբերությունների մեջ, այդ խթանի ինքնակարգավորման համակարգը զբոսաշրջության ոլորտում։ Սրան ներքո եմ ուզում նաև արձանագրել, որ սոցիալական փաթեթի վերաբերյալ մեր կողմից մշակվել եւ ներկայացվել է առաջարկություն զբոսաշրջության շրջանակներում, հանգստի կազմակերպման շրջանակներում սոցիալական փաթեթի բարձրացված հարցերին լուծում տալու համար։ Սկզբունքային երկու այստեղ հարց ասեմ, տեսեք այսօր ինչ է կատարվում, այսօր յուրաքանչյուր ամիս 6000 դրամ իրավունք ունեցող քաղաքացու համար հատկացվում է գումար։ Արդյունքում, երբ օրինակ առաջին եռամսյակի որևէ դրությամբ քաղաքացին գնում է հանգստի, նրա համար 72000 դրամը բացառության առանձին դեպքերի պետք է ստանձնի ստեյության այդ բեռը կամ բանկը կամ զբոսաշրջային օպերատորը, որից էլ առաջանում են մի շարք հարցեր։ Մենք առաջարկում ենք, որ հանգստի մեկնող քաղ ծառայողը կամ նման իրավունք ունեցող անձը, երբ գնում է հանգստի, դրանից 5 օրվա ընթացքում ամբողջ 72000 դրամ գումարը վճարվի նրա։ Մեր հաշվարկներով սա նաև բեռ չէ բյուջեի վրա, ինչու, որովհետև ըստ վիճակագրության 15 թվականի 10%-ը ամբողջ սոցիալական փաթեթի հանգստի ապահովման ծառայությունների մասով օգտվում են առաջին եռամսյակից։ Առաջին եռամսյակից։ Երկրորդ եռամսյակում 30%։ Եթե մենք երրորդ եռամսյակում բնականաբար հաջորդ հատկացումներն են եւ չորրորդ եռամսյակը շուրջ 15%-ն է։ Այսինքն, եթե մենք գնանք այդ տարբերակով, մենք տեսնում ենք, որ բյուջեի վրա բեռնվածությունը ավելի համաչափ է լինում եւ ավելի կշռադատված է լինում՝ ի տարբերություն